Գոռ ջան, ակնհայտ է, որ քաղաքական մոլեգնող, քաղաքական հետապնդումների մոլեգնող ալիքը բոլորին հասնում է։ Սերժ Սարգսյանը այս 7 տարի, ինչպես իր կուսակից մյուս ընկերները, տարաբնույթ քաղաքական հետապնդումների եւ քաղաքական իմաստով շինծու քրեական գործերի եւ դատական նիստերի մեջ են, ինչպես տեսաք, այո, այսօր այսպիսի օր էր մեզ մոտ, եւ սա շարունակվելու է։ Նիկոլ Փաշինյանը զբաղված է քաղաքական մրցակիցներին, քաղաքական հակառակորդներին, քաղաքական օպոնենտներին տարաբնույթ պետական լծակներով իրավապահ համակարգը շահարկելով քաղաքականությունից դուրս թողելու փորձեր անել։ Նախագահին հարցրեցիք նախորդ նիստից հետո, զավեշտ է, չէ՞, այսինքն որտեղ է հասել գործ կարելու կամ մեղադրանք սարքելու քաղաքականությունը, որ մարդուն, ով ամբողջ կյանքը նվիրել է Հայաստանին, Արցախին, կարող են նման տեսակի զավեշտի մեջ, այսպես ասած, այսինքն էլ սարքելու բան չկա, էլի։ Պարոն Նորսյան, ամեն դեպքում էլ սարքելու բան չկա, տենց արդեն մատից հանած փաստարկներով, հորինված հիմնավորումներով փորձում են նման քաղաքական ճնշում բանեցնել։ Ամեն դեպքում կանխատեսելի էր, չէ՞, սցենարը, հաշվի առնելով, որ իրենք պատրաստվում են ընտրությունների եւ պետք է հիմնական, այսպես ասած, ուժերին, մրցակիցներին չեզոքացնեին, այդ սպասելի էր, չէ՞, սցենարը, իսկ ինչու չի ստացվում կանխել այս անընդհատ կրկնվող սցենարը։ Հակաժողովրդավարական զարգացումները Հայաստանում կարելի է կանխել երկու մեխանիզմով։ Մեխանիզմ համար առաջին իշխանազրկումն է Նիկոլ Փաշինյանին, իշխանափոխությունն է, ինչը չի ստացվում, այս պայծառությամբ չի ստացվում, ու ցավոք քաղաքական ընդդիմադիր ուժերի մի զգալի մասը ավելի շատ մտածում է ընտրությունների կատեգորիայով, գալիք տարվա իրադարձությունների կատեգորիայով, քան օր առաջ այդ խնդրին համատեղ ուժերով լուծում տալու հրամայականով։ Երկրորդ մեխանիզմը կանխելու այս խայտառակությունը դա դրսի ճնշումներն են, որոնք չեն լինի այս պարագայում, որովհետև ժողովրդավարության համար աշխարհով մեկ պայքարիստի անուն հանած Արևմուտքը առաջնորդվում է բացահայտ կրկնակի ստանդարտներով, եւ քանի Նիկոլ Փաշինյանը դրսում սպասարկում է իրենց համար համադրելի եւ ընդունելի շահեր, ներսում ամեն ինչի վրա նրանք պատրաստ են աչք փակել։ Եվրոպական խորհրդարանի պատվիրակների վերջին ելույթը, հայտնի աղմուկ հանած ելույթը ավելի շատ իր խղճի ելույթ էր, ոչ թե քաղաքական, եվրոպական դիրքորոշումների քաղաքական փոփոխության։ Այո, Եվրոպայում կան բազմաթիվ մարդիկ, որոնք գիտեն ինչ է կատարվում եւ որոնք չեն ուզում իրենց խիղճը վաճառել մի հերթական բռնապետիկի համար, իսկ այն, որ Նիկոլ Փաշինյանը հետսովետական տարածքում արագ կերպով վերածվում է եվրոպացիների լեզվով ասած նոր Լուկաշենկոյի եւ Ալիևի հիբրիդի, դա ակնհայտ է, հա։ Երեկ նայում էի Բրյուսելում Եվրոպական Միության ընդլայնման գագաթաժողովն էր, երևի Հայաստանում ոչ մեկը բացի ինձանից չի նայել, այդ թվում այս իշխանությունները։ Որևէ հիշատակում Հայաստանի որևէ հեռանկարի մասին Եվրոպական ընդլայնման, Եվրոպական Միության ընդլայնման գագաթաժողովի ընթացքում անգամ որպես հեռանկար, անգամ որպես dream, անգամ որպես երազանք չի եղել ընդհանրապես, հա, այդ մեկ, եւ երկրորդը, երբ որ նայում ես Եվրամիության ընդլայնման չափանիշները, Կոպենհագենի կրիտերիաները այսպես կոչված, 35 խումբ չափանիշներ կան, Հայաստանը 95%-ով ոչ միայն առաջընթաց չի գրանցել 18 թվականից հետո, այլ ակնհայտ են բազմաթիվ ոլորտներում հետընթացներ։ Այսինքն եվրոպական հեքիաթը, որ պատմում են Հայաստանում միամիտ եւ լավ կենցաղի հույսով ապրող մեր քաղաքացիների համար, Հայաստանի սահմաններից դուրս փուչիկ է, նիկոլական հերթական փուչիկ, որի խաթր անգամ հիշատակում չկա, հասկանում եք, ոչ միտեղ 3.5 ժամ տևած սամիթ է, ոչ միտեղ մի հատ ձևի համար չեն ասել Արմենիա, որ սրանք էլ վերցնեն, ստեղ սկսեն իրանց տարաբնույթ քարոզչական մեքենաներով ասեն, որ տեսեք, մեզ էլ են հիշատակել, բացառված։ Ու դա բացատրություն չի, հիմա գնալու է ԿԳՆ ենթադրենք, Նարա Դեմիրզյան հենելու ասի դե հայտը չենք տվել, դրա համար մեր մասին չեն խոսում, դա էլ է սուտ, որովհետև երեկ օրինակ հիշատակվել է Իսլանդիան, հիշատակվել է Նորվեգիան, հիշատակվել է նույնիսկ Գրենլանդիան, որ էլի հայտ չեն տվել, բայց քանի որ իրենց երկրներում քննարկումներ կա, տենց ասել են, այս մարդիկ էլ են եվրոպական ուղղության հեռանկար տեսնում։ Մեր մասին բացարձակ խոսակցություն չկա։ Որովհետև երևի Եվ եթե մարդիկ մտածում են, որ մի օր Սևանը դառնալու է Lake Սևան կամ Lac Սևան, ֆրանսերեն ասած, չէ, երեկ տեսակ ինչ են ասում էլի օրը։ Հա։ Մի օր կլինի Գյոչա, հետո սեղաններին կլինի Ազրչա, հետո այդպես չայերով յոլա կգնան իրան, այսպես ասած։ Այսինքն ակնհայտ է ինչի մասին է խոսքը։ Հայաստանը ցավոք սրտի այսօրվա վիճակում համարժեք չի գեոպոլիտիկ այն լարվածությանը, որ գոյություն ունի մեր տարածաշրջանում։ Հայաստանը իր աշխարհագրության դիրքով չունի Եվրոպական միության ինտեգրվելու հեռանկար։ Բայց ասում են խաղաղության հեռանկար։ Խաղաղության հեռանկարը, երեք ինձ թվում մենք ավելի շուտ կմտնենք ԵՄ, քան Նիկոլ Փաշինյանը իր օրակարգով մեզ խաղաղություն կբերի։ Հա, այսպիսի կանխատեսում անեն։ Երկու անիրատեսական սցենար։ Եթե Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության, Հայաստանի խաղաղության մասին կարելի է մոռանալ Հայաստանում, որովհետև ինչ է խաղաղությունը, նորից կրկնեմ, խաղաղությունը չի կարող լինել առանց անվտանգության։ Խաղաղությունը հետևում է անվտանգությունից, երբ որ դու անվտանգ ես եւ կարողանում ես խաղաղություն ստեղծել կամ մասնակցել խաղաղության ստեղծմանը։ Այս իշխանությունները խոսում են առանձին վերցրած խաղաղության մասին, որը բացարձակ կապ չունի անվտանգության հետ։ Ոնց կարող է խաղաղ լինել մեր տարածաշրջանում, եթե Հայաստանի համար անվտանգ չէ։ Անգամ տեսեք, հա, ուր ենք մենք հասել։ Ես նայում եի, ասում եմ, Գյոքչայի մասին, հա, խոսեցի։ Մենք հասել ենք մի դիսկուրսի, որտեղ երեք օր ամբողջ խելամիտ առողջ հայ հասարակությունը եւ դրա պատճառով նաեւ դրա հետևանքով նաեւ մի երկու ՔՊ-ական ու բան ուսապարկ փորձում էին այդ բանին հակադարձել։ Այն դեպքում որ Նիկոլ Փաշինյանը լրիվ հակառակ բաների մասին է խոսում, հա։ Այսինքն այս իրականության մեջ ստերի այնպիսի անդունդ են Նիկոլը ստեղծել, փորել, որ ճողվում է, ընկնում է մեջը, հելնում է, թափ է տալիս, բայց դեռևս չի պատժվել այս ամենը։ Ալիևին է պարտավոր այս հայտարարությունները անելու։ Շատ պարզ, Ալիևը մի ձեռով օգնում է Նիկոլ Փաշինյանին, հիշում եք, նախորդ հայտարարությունները ավելի շատ օգտակար էին Նիկոլի քարոզչության համար, բայց նաև հիշեցնում է Նիկոլին, որ քո վերընտրությունը կախված է ինձանից։ Այսինքն Ալիևը կարծում է, որ այսօրվա համեմատաբար կայուն ընթացքը, սահմանային լարվածության բացակայությունը, դա իր կողմից արված լավությունն է, եւ դա այդպես էլ կա։ Եվ պարբերաբար Ալիևը հիշեցնում է Նիկոլին, որ քո վերընտրվելու շանսերը կախված են նրանից, թե ես Բաքվում ինչ կասեմ։ Եվ սա պարզ է, սա ակնհայտ է։ Եվ Նիկոլ Փաշինյանը իր իշխանությամբ այսօր պարտական է Էրդողանին եւ Ալիևին, եւ իր Աստված մի արասցե հնարավոր կամ տեսական վերարտադրության պարագայում 26 թվականին նույնպես պարտական է լինելու Ալիևին եւ Էրդողանին։ Ոչ մի խոսք, ոչ մի կասկած չկա։ Դուք, ձեր քաղաքական թիմը իմփիչմենտի գործընթացը ավելի արդյունավետ միջոց է համարում եւ ըստ էության քննադատում է այն ուժերին, որոնք ընտրությունների են սպասում, բայց Մասիսի համայնքապետի դեպքը, Մասիսի համայնքապետը ընտրություններով ընտրված համայնքապետ էր եւ իմփիչմենտի թեկնածու հիմա կալանքի տակ։ Չի ստացվում, որ երկու դեպքում էլ Կներեք, ձեր հարցի մեջ երկու անճշտություն կար, ուզում եմ շտկել, մի հատ անցնել պատասխանի։ Անճշտություն համար առաջին։ Մենք չենք քննադատում այն ուժերին, որոնք գնում են ընտրությունների։ Ընտրությունները անխուսափելի են, վաղ թե ուշ լինելու են։ Սպասում են։ Եվ երկրորդը, մենք չենք ասում, որ իմպիչմենտը ավելի արդյունավետ ձև է, մենք ասում ենք, որ իմպիչմենտը ավելի հրատապ ձև է լուծելու իշխանափոխության հարցը, որովհետև տեսեք, տարբեր բաներ եք հիմա ասում։ Կալանքի տակ է, ուզում եմ ասեմ, երկու դեպքում էլ, եթե իշխանությունը Ձեր ներածական խոսքում կար ձևակերպումներ, որոնք մեր տեսակետների հետ առնչություն չունեն։ Իմպիչմենտն էլ է սահմանադրական գործընթաց, ընտրություններն էլ են սահմանադրական գործընթաց։ Հակադրել, կռվածնել այս երկու սահմանադրական գործընթացները անիմաստ է։ Խնդիրը պարզապես հետևյալի մեջ է. իմպիչմենտը հրատապ ճգնաժամային միջամտության գործիք է, ընտրությունները քաղաքական պրոցեսների պերիոդիկության, պարբերականության գործիք են։ Պարզ է, չէ, որ մենք հրատապ իրավիճակի մեջ ենք գտնվում։ Մենք դրա համար չենք կարող ասել, որ մի պատրաստվեք ընտրությունների, որովհետև ընտրությունները վաղ թե ուշ լինելու են։ Մենք կարող ենք ասել եւ ասում ենք, եկեք միասին մինչեւ ընտրությունները փոխենք Նիկոլ Փաշինյանին, իսկ անխուսափելի գալիք ընտրություններով ձևավորենք նոր, ոչ թե անցումային, Դավիթ Համբարձումյանով, այլ նոր կառավարություն, այսինքն դա այդ երկու պրոցեսները խառնել պետք չէ։ Այն, որ Դավիթ Համբարձումյանը կալանավորված է, մենք շեշտել ենք եւ հիմա էլ շեշտում ենք, որ դա հերթական քաղաքական հետապնդումն է եւ կալանավորումը, որ դա կապված է ինչպես այն հանգամանքի հետ, որ Դավիթ Համբարձումյանը իմպիչմենտի միասնական թեկնածու է առ այսօր, անցյալով չեմ ասում, այնպես էլ այն հանգամանքի հետ, որ անդիմադիր ընտրված համայնքապետերին հերթով փորձում են, եթե ոչ սպանել, ինչպես Մերձավանի պարագայում, ապա փորձում են հանել քաղաքական իրադարձից, դաշտից։ Դա եւ Վարդան Ղուկասյանին է վերաբերում, ում նկատմամբ դժվար է մտածել, թե ես ունեմ շատ մեծ համակրանք, հա, դա վերաբերում է եւ Մամիկոն Ասլանյանին, դա վերաբերում է եւ Դավիթ Համբարձումյանին, այսինքն Դավիթի պարագայում, ով Հայաստանի այս պահին վերջին ամենաթարմ քաղաքական բանտարկյալն է, աշխատել են մի քանի ֆակտորներ։ Եվ Նիկոլ Փաշինյանի այդ, նո, դա մելիչնիություն էլ չի, դա ժուլիկություն էլ չի, չգիտեմ ինչ բառ ասեմ, նույն Սերժ Սարգսյանի վերադառնալով այսօրվա առիթին, հա, այսօրվա երկու հրատապ նիստերի գումարումը նման առիթներով, նման դիշովկայության հետևանք են, էլ այսինքն լավ նստում ես բանը։ Նախագահին 2 տարուց ավել դուրս չեն թողել, հասկանում եք։ Եվ իսկ այդտեղ կան նաև քաղաքական խնդիրներ, չէ՞։ Մեր կուսակցությունը ամենամիջազգայնացված, ամենա լայն արտաքին կապերով քաղաքական կուսակցություններից մեկն է, եթե չասեմ երկուսից մեկը Հայաստանում, հաշվի առնելով նաև Դաշնակցությունը։ 2 տարի կուսակցության ղեկավարին կարելի է արգելել գնալ նմանատիպ բարձր մակարդակի քաղաքական հանդիպումների։ Էլ չասեմ, որ ինձ էլ որպես իր տեղակալ արտաքին հարաբերությունների գծով նույնպես 2.5-3 տարի էին արգելել, այսինքն ակնհայտ է, չէ, որ այստեղ կա հանրապետականին նաև դրսի հնարավոր կապերից տարաբնույթ, մեր կապերը կոնտինենտային են, եւ Չինաստանում են, եւ Եվրոպական միությունում են, եւ Ռուսաստանում են, այսինքն եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում են, մեր քաղաքական կապերը ձևավորվել են կուսակցության 35 տարիների ընթացքում։ Եւ այդ կապերը այսօր հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի օգտագործելու հնարավորությունները կտրուկ սահմանափակված են նաև նման արգելքների։